իռացիոնալ ատելությունը մենք հստակ տեսնում ենք 1918 թվականի սեպտեմբերի 15-ից 18-ը տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ, երբ որ արդեն Օսմանյան կայսրության բանակը Էնվեր Փաշայի եղբոր գլխավորությամբ, երբ որ մտավ Բաքու, երկարատև այդ հայկական ճակատը փլուզվեց այդտեղ պաշտպանող, այստեղ ներսում հայերի զանգվածային կոտորածներ էին իրականացնում եւ ցավալիորեն այստեղ պարզ դարձավ, որ տեղի կովկասյան թաթարները մասնակից են դառնում այս ցեղասպանական ջարդարարական գործողություններին եւ ինչ որ ձևով փաստորեն իրենց այդ իռացիոնալ ատելությունը արտահայտում են իրենցից ավելի հաջողակ, իրենցից ավելի ստեղծագործող, աշխատող, արարող մարդկանց նկատմամբ։ Եւ դա դրսեւորվեց հատկապես նույն հանքահորերում, ինչ էր կատարվում, այդ հրդեհման աշխատանքները, այդ ավերման եւ այլն եւ այլն։ Այսինքն դա նաեւ ունեցվածքի ոչնչացման, հայկական կապիտալի դեմ ուղիղ գործողություններ էին, որոնց մասին այսօր ցավոք քիչ է խոսվում։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։